Հայաստանի արտաքին գործերի նախարարը այսօր խորհրդարանում վստահեցրել է, որ իր քաղաքական թիմը բլեֆ չի անում խաղաղության խաչմերուկի մասին խոսելով։ Արադ Միրզոյանին, որ ազգային ժողով է գնացել իր ղեկավարած կերատեսչության հաջորդ տարվա բյուջեն ներկայացնելու, ԿՊԱ-ականները ասել են, թե Արցախում ստեղծված իրավիճակից հետո ըստ էության տարածաշրջանի լանդշաֆտը փոխվել է, այն հիմա կոնֆլիկտազուրկ է, բայց անգամ այս պայմաններում իրենք վստահ չեն, որ Փաշինյանի առաջ քաշած խաղաղության խաչմերուկը կհետաքրքրի տարածաշրջանի երկրներին։ Մենք բլեֆ չենք անում, երբ մենք առաջարկել ենք խաղաղության խաչմերուկ, մենք գիտակցում ենք ինչ ենք առաջարկել, եւ մենք իսկապես ուզում ենք, որ զանազան ենթակառուցվածքներ, կոմունիկացիան ընդհանրապես արևելքն ու արևմուտքը կապվեն իրար առևտրական տնտեսական առումով, իսկ դա կապերը բազմաթիվ են, այդ թվում նաեւ Հայաստանի միջոցով եւ Հայաստանի տարածքով, եւ հյուսիսն ու հարավը կապվեն իրար, այդ թվում նաեւ Հայաստանի տարածքով, վստահաբար մենք դրանից միայն շահելու ենք, մենք պատրաստ ենք, մենք շահագրգռված ենք, եւ ուրախությամբ ասեմ, որ չնայած հաշված օրերը մինչ մենք այս անունով այս ծրագրի մասին խոսում ենք, բայց արդեն ձեր ասած հետաքրությունը կա, կարծում եմ, որ Հայաստանը կարող է ավելի շատ զենք բերել, եթե չլինեն լոգիստիկ խնդիրները, հայտարարել է Արարատ Միրզոյանը, անդրադառնալով ընդդիմադիր պատգամավոր Քրիստինե Վարդանյանի հարցին, թե ինչ է անում իշխանությունը անվտանգային հարցերը լուծելու համար։ Միրզոյանը ընդգծել է, պաշտպանական զենքեր է միայն ձեռք բերում Երևանը, քանի որ որևէ երկրի վրա հարձակվելու նպատակ չունի։ Արտգործնախարարը վստահեցրել է նաև, թե ԿՊԱ-ական իշխանությունը անհամեմատ ավելի շատ զենք է ձեռք բերել, քան նախկինները։ Իհարկե կան լոգիստիկ խնդիրներ, մենք շատ ավելին կարող ենք անել եւ շատ ավելին կարող ենք բերել, ընդ որում խոսքը միանշանակ պաշտպանական կառույցների մասին, մեխանիզմ գործընկերի մասին է, մենք որևէ հարցակողական նպատակ չունենք, յուրաքանչյուր երկրի ինքնիշխան իրավունքն է ձեռք բերել պաշտպանական զինատեսակներ, սպառազինություններ, մենք շատ ավելին կբերեինք, եթե չլինեին լոգիստիկ խնդիրներ, այո, գաղտնիք չի, որ այդպիսի լոգիստիկ խնդիրներ կան, ասում եք։